Սուրբ Գրիգոր Լուսավորչին աշխարհների դյուտի տոնը հայ-առաքելական եկեղեցին նշեց հուլիսի 5-ին։ Սա հայոց Սուրբ Հայրապետի հիշատակին նվիրված 3 տոներից վերջինն է՝ Մուտնի Վիրապից եւ Ելնի Վիրապից հետո։ Ըստ ավանդության սրբի մասունքները հայտնաբերվել են Սեպուհ Լեռան Մանեի այրում։ Լուսավորիչն իր կյանքի վերջին տարիներն այնտեղ է ճգնել եւ այնտեղ էլ 326 թվականին վախճանվել։ Նրա մարմինը գտել են հովիվները, որոնք չճանաչելով մահացած կաթողիկոսին, մարմինը ծածկել են քարակույտով։ Աշակերտներից Գառնիկ Բասենցուն տեսիլքով հայտնվում է նշխարների տեղը։ Հայրապետի նշխարները տեղափոխվում եւ ամփոփվում են Թորդան գյուղում։ Ամեն տարի Լուսավորչի նշխարների գյուտի նախատոնակին շատ գեղեցիկ արարողակարգ կա Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում։ Ուխտավորները խոր վիրապից լույս են բերում, ճանապարհի զգալի մասը ոտքով կտրելով։ Երեկոյան եկեղեցին մարդաշատ էր, հավատացյալների ու հոգևորականների թափորը ջահերով եկավ։ Խոր վիրապից բերվող այս լույսը հավատքի ամրության, անսասանության խորհուրդն ունի։ Գրիգոր Լուսավորիչ Հայրապետին հենց այդ աներեր հավատն էր պահում բանտարկության տարիներին, և ի վերջո այդ հավատի հաղթանակը դարձավ քրիստոնեության տարածումը հայոց աշխարհում։ Տաճար բերված ջահով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցու հոգևոր տեսուչ Տեր Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյանը վառեց հայրապետի մասունքների վրա կախված կանթեղը, որը կոչվում է Լուսավորչի։ Գրիգոր Լուսավորիչը թեկուզ 13 տարի մնաց Գուբում, բայց իր 13 տարին ինչպեսի պտուղ տվեց քրիստոնեություն, Հայաստանում պետական կրոն հրճագում, եկեղեցիների հաստատում և այդ ժառանգության մեզ փոխանցումը։ Եվ այսօր մենք որպես այսօրվա քրիստոնյաներ, մենք Սուրբ Գրիգոր Լուսավորչի գուբից կրակը, կանթեղը, լույսը վերցնելով, մենք պարտավորեցինք վերցնենք այդ ճանապարհը։ Բոլորս վառեցինք լույսեր, քաղաքացիները լույսերը տարան իրենց տուն, դա իսկ ոմանք, այսինքն մենք զինծառայողներս տանում ենք մեր զորամասեր։ Շատ ուրախ եմ նման միջոցառումային մասնակցելու համար, դա բարձրացնում է զինվորների մարտական ոգին։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի նշխարներն իբրև սրբազան մասունքներ տարածվել են աշխարհով մեկ, դրանք շատ քրիստոնեական եկեղեցիների մեծագույն սրբություններն են։ Մեր եկեղեցում սրբի աճն է պահվում, այն եղել և մնում է հայրապետական աթոռի իշխանության պաշտոնական նշանակը, որը որտնվում է սրբազան մյուրոնը։ Սրբի մասունքներն ամփոփված են նաև Երևանի մայր եկեղեցու գավթում, ինչպես նաև տարբեր մասնատուփերում, որոնք պահվում են Սուրբ Էջմիածնում։ Չնայած համերգի համար ոչ նպաստավոր եղանակին, Երևանի մայր եկեղեցու բակում ելույթ ունեցավ հավատամք երգչախումբը։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։